Մանուկների ուրախջիչ, ջեր մաղթանքներ և իհարկե ձմեռ պապ։ Հունվարի 12-ին այսպիսի բարձր դրամադրություն էր ներքին գործերի նախարարությունում։ Ներքին գործերի նախարարության տնտեսական վարչության մշակույթի բաժնի նախաձեռնությամբ կազմակերպվել էր ամանորյա միջոցառում։ Միջոցառմանը մասնակցում էին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության հոգեբանական աջակցության բաժնի սաները։ Փոքրիկների օրը տոն էին դարձրել ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի 911 մանկական թատերախումբը, խաղավարն ու ձմեռ պապը։ Երեխաները երգեցին, պարեցին ու արտասանեցին։ Ձմեռ պապը շնորհավորեց փոքրիկներին, ամանորի ու Սուրբ Ծննդյան տոների արթիվ, իսկ միջոցառման ավարտին քաղցրավենիք նվերներ բաժանեց փոքրիկներին, մաղթելով խաղաղ երկինք ու անհոգ մանկություն։ Մշակույթի բաժինը հունվարի 13-ին և 14-ին անակնկալ այցելություն էր կազմակերպել նաև Հուսոտուն բարեգործական կենտրոն։ Միջոցառման ընթացքում ձմեռ պապը շնորհավորեց արցախցի երեխաներին և հանձնեց ամանորյա նվերներ։